վերջերս մի հայտարություն է արել, որը սխալ է հասկացվել գարնվազն մի հոգու կողմից, բայց կարևոր հայտարություն է, ես կրկնեմ ինչի մասին է խոսքը, որովհետև չի կարելի, որ այդպիսի հայտարությունները սխալ հասկացվեն։ Արմեն Աշոտյանը իրավունք ունի սխալ հասկանալու, ինքը քաղաքական գործունեությամբ քիչ է զբաղվում։ Նայեք ինչի մասին է խոսքը, հա։ Ես հայտարություն եմ արել, որ այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերել նախագահները Մինսկի խմբի համանախագահների շրջանակներում, Ադրբեջանը չի կատարում, որովհետև վերջի թե Մինսկի խմբի շրջանակներում ղեկավարների Հայաստանի եւ Ադրբեջանի շրջանակներում, թե Մինսկի խմբի շրջանակներում արտգործնախարարների հանդիպան ժամանակ կողմերը պայմանավորվել են, որ զերծ կմնան ատելության խոսքից, զերծ կմնան ռազմատենչ հայտարություններից, և կանեն որոշ հումանիտար միջոցառումներ, արդեն պարզ է որոշ հումանիտար և որոշ բաները սկսվում են։ Սակայն Ադրբեջանը ոչ միայն զերծ մնաց, այլ գիտեք, որ վերջերս հուսիսային մեր սահմանում 40 րոպեվա ընթացքում եղել է, այդպես ասած, անհանգստություն մեր գյուղատնտեսական աշխատանքներով զբաղվող քաղաքացիներին և նաև ճանապարհը, այդպես ասած, կրակոցները ներկել դեպի գնդակոցել են Երևան, Թիֆլիս, Թբիլիսի ճանապարհը։ Եվ ես մենք քննարկում ենք այդ հարցը, իհարկե համագործակցում ենք թե արտգործնախարարության հետ, թե ազգային ժողովի բոլոր այն օղակների հետ, որոնք արտաքին քաղաքականության հետ են առնչվում, և այստեղ կա մի այդպիսի մի բան, որ պետք է երևի նորից բարձրացնենք։ Առաջինը, այն մոնիտորինգը, որ այսօր իրականացում է Արցախ, Ադրբեջան սահմանի շփման գծում, մենք պետք է երևի ունենանք նաև մեր Ադրբեջան Հայաստան սահմանի գծում, որովհետև մենք պետք է փաստեր ունենանք, միջազգային փաստեր, որ Ադրբեջանը անընդհատ խախտում է, դա մենք դա կարևոր է։ Երկրորդը, ստացվում է, որ այն հայտարությունները, որ անում է Ադրբեջանի նախագահ Մինսկի խմբի շրջանակներում մեր վարչապետի հետ միասին, բավարար չեն այդ պարտավորությունները կատարելու համար, և ես չեմ բացառում, որ լինի որևէ այլ ավելի ուժեղ պարտավորություն Մինսկի խմբի շրջանակներում Ադրբեջանի հանդեպ, որ ինքը չանի այդպիսի գործողություններ, որովհետև եթե Ադրբեջանը շարունակի այս պահվածքը, ապա անհնար կլինեն այն բանակցությունները, որոնք մենք ընդհանուր ուժերով փորձում ենք, այդպես ասած, պատրաստել։ Սա է եղել հիմքը, որ չգիտեմ ինչու Արմեն Աշոտյանը դիմեց արտգործնախարարությանը և ազգային ժողովի ղեկավարությանը, որ ինչ սաստեմ։ Այստեղ մի նախադասություն շատ կարևոր ասեմ, այսօր այլևս Հայաստանում որևէ մեկը, որևէ մեկին չի սաստում, ժողովուրդն է սաստում որևէ քաղաքական ուժին, տալով այս կամ այն ձայնը, և եթե այս ձայնը չի հերիքում ազգային ժողով մտնելու համար, դա այն հիմնական ժողովրդի, պես ասած, գնահատական է, և այսօր ես գտնում եմ, որ ժողովուրդն է սաստել Հանրապետական կուսակցությանը, որ նրանք այսօր գտնվում են լուսանցքում։ Իսկ ձեր առաջարկը Վիեննայի առաջարկը հավելում է եղել, որ ոչ միայն Արցախի սահմանում, այլ նաև Հայաստանի և Ադրբեջանի սահմանում մոնիտորինգ իրականացվի, ճիշտ ասեմ։ Միջազգային մոնիտորինգ և Սանկտ Պետերբուրգի առաջարկը։ Վիեննայի պայմանավորվածության ուժի մեջ է, և Սանկտ Պետերբուրգի համաձայնությունը ուժի մեջ է, և եթե ուժի մեջ չլինի, դա ուժի մեջ դա երևում է։ Եթե դուք տակ, ես հիմա ասեմ, որ կա, եթե դուք ուշադիր կարդաք Մինսկի խմբի համանախագահների վերջի հայտարությունը, ապա այդ հայտարության մեջ բոլոր այն կետերը, որ նշված են Մինսկի խմբի այն Վիեննայի հայտարության մեջ, առկա են այստեղ, այսինքն, այնտեղ նորից շեշտվում է, որ կողմերը պետք է բացառեն ռազմատենչ հայտարությունները, որ կողմերը պետք է ստեղծեն այդպիսի մթնոլորտ, որը հնարավոր լինի ստեղծել այն վստահության մթնոլորտը, որը թույլ կտա կողմերին սկսել բանակցությունները, դա այն նույն ձևաչափն է, պարտադիր չէ, որ դա անընդհատ նորից և կրկնեն և այդպես նորից վերահաստատեն, այս գործընթացը, որ այսօր գնում է, ուղղված է բանակցային փուլը վերսկսելու ուղղությամբ, և բոլոր հասկանում են, այդ թվում նաև Ադրբեջանը, իր այն հայտարություններով,
որտեղ որ ինքը համաձայնվում է, որ պետք է ստեղծվի այդ մթնոլորտը, այսինքն Ադրբեջանն էլ է համաձայն, եւ մենք գնում ենք այդ ուղությամբ, որ վերսկսվեն բանակցությունները այն ժամանակ, երբ որ կողմերի մեջ կլինի վստահություն, այսօր Ադրբեջանը իր գործողություններով խախտում է այդ պայմանավորվածություններ եւ չի նպաստում ստեղծելու այն մթնոլորտին, որը որ պետք է անհրաժեշտ է բանակցությունները սկսել։ Ինչ նկատի ունեք, երբ ասում եք Արցախի Հանրապետության պաշտպանության բանակն է հայտարարություն տարածել, որ սահմանին գնում են ամրակայման աշխատանքներ եւ այսպես շատ անգամ այնտեղ են կրակոցներում։ Սա ինչ է կատարում դուք որպես հանձնաժողովի փոխնախագահ, հետաքրքրվում եմ, ինչ է կատարվում սահման, օրինակ Ալեն Սիմոնյանը հպարտանում էր մեր եթերում, որ Ադրբեջանի խորհրդարանի նախագահ խաղաղության մասին կոչ է արել, մինչդեռ դա սխալ էր ընկալվել, եւ ասում էր, որ սահմանին հարկածու զինվորներ չեն գնում, բայց Ադրբեջանը շարունակում է ամրակայման աշխատանքներ։ Չի տեսնում իշխանությունը այդ գործողությունները, որ իրականացվում են սահմանում եւ ըստ էության վտանգ են ներկայացնում։ Իհարկե մենք գիտենք ինչ նշանակում ինչ է իրանից ներկայացնում Ադրբեջանը, եւ մենք գիտենք, որ ինքը այդպես կտրուկ չի փոխվել, նույնիսկ որոշ դեպքերում անում է այն հայտարարությունները, որոնք թվում է, թե ուղղված են իրոք քաղաքությանը։ Այս պատճառով արվում է երկու աշխատանք։ Գործադիրը անում է իր աշխատանքը Հայաստանում, պաշտպանության համակարգը Արցախի Հանրապետության անում է իր աշխատանքը, որովհետև բանակն է այսօր այն երաշխիքներից մեկը, ոչ միակը, բայց մեկը, որը որ կարող է զերծ թողնել այդ 3 տարի առաջ այդ ագրեսիայից Ադրբեջանին։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, Ադրբեջանը շարունակում է անել այն, ինչ որ նախկինում անում էր, բայց մենք մեր կողմից, եթե ասում եք մենք որպես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ, մենք ստեղծում ենք այդ մթնոլորտը, որտեղ որ այդպիսի գործողությունները Ադրբեջանի դատապարտվեն եւ չընդունվեն որպես խաղացանը կամ բանակցային փուլին նպաստող գործողություններ։ Դա այդ գործը արվում է թե Եվրախորհրդի մակարդակով, թե երկու մեր բարեկամության խմբերի մակարդակով, թե այստեղ այցելած բոլոր մեր գործընկերների պատվերակցությունների մակարդակով։ Ի վերջո այդ սահմանին կատարվող այդ ամրացման աշխատանքները բետոնային պատեր, դրան ինչ-որ գնահատական պետք է տրվի Հայաստանից, թե ոչ։ Ինչ նկատի ունեք։ Ամրացման աշխատանքը դուք նոր ասեցիք, որ եղել է համապատասխան հայտարություն։ Հայտարությունը դա այն գնահատականն է, իսկ բոլոր այլ ուղակներով Ադրբեջանի գործողությունները ներկայացվում են եւ պարզ է, որ միջազգային հանրությունը իր գնահատականը կտա։ Մենք պետք է աշխատենք։ Վերջերս հանգստացնող է։ Ինչն է հանգստացնող։ Այն աշխատանքները, որոնք կատարում է սահմանում, պետք է մեզ հանգստացնեն։ Դուք ո՞ւմ աշխատանքները նկատում եք։ Ադրբեջանի կողմից։ Իհարկե Ադրբեջանը անում է իր աշխատանքը, մենք անում ենք մեր աշխատանքները, բայց դա չի նշանակում, որ գործընթացի հիմնական աշխատանքները դա այն աշխատանքները, որ կատարվում են Արցախում կամ Ադրբեջանի կամ չգիտեմ մեր սահմանի կողմում։ Մենք այսօր խոսում ենք դիվանագիտական հնարավորությունների մասին եւ գործընթացների մասին, որոնք գնում են առաջ։ Եվ նշեցիք, որ միջազգային ինչ որ բան է պետք։ Համալսարանում Նիկոլ Փաշինյանը երբ հանդիպման էր ընդդեմ դասախոսական կազմի հետ, հայտարարեց Ղարաբաղի ընդմիջի մասին, հայտարարեց, որ ի վերջո այս ամեն ինչը, այս կասկածները եւ ժողովրդի մոտ առաջանում են եւ այն այս ամենի հետևանքային է, որ ժողովուրդը չունի, չի տալիս այն լուծումը, որը որ պետք է Ղարաբաղյան խնդրին ինքը պետք է գնա այդ թուղթը կամ այդ բանաձևը ժողովրդի դնի մյուս կողմի առջև։ Դուք ո՞նց եք դա պատկերացնում, ասած հայեցակարգ չկա, ո՞նց եք դա պատկերացնում, ո՞նց պետք է ստանաք ժողովրդից այդ լուծման տարբերակը։ Նայեք, ելույթը եղել է մի ժամ 57 րոպե, դուք մեջ բերեցիք մոտարապես 40 վայրկյան եւ կոնտեքստից էլի դուրս եք եկել։ Այնտեղ խոսքը չէր գնում, որ Հայաստանը չունի կամ ժողովուրդը պետք է ստորագրի եւ տա, խոսքը գնում է, որ մենք բոլորս միասին թե ընտրությունների ձևով, թե հայտարարությունների ձևով եւ հավանություն ստանալով պետք է ունենանք ընդհանուր ժողովրդի կողմից հավանություն ստացած մի ռազմավարություն, որով պետք է գնանք միջազգային, այդպես ասած, մակարդակի, բայց զուգահեռ գնում է հետեւյալ ռազմավարությունը, որ Արցախը պետք է ներկա գտնվի այնտեղ իր դոկտրինայով, որը ինքը ունի եւ մենք էլ ունենք, եւ առանց Արցախի մասին մենք ինչ էլ այստեղ որոշենք, բանակցությունները չեն կարող լինեն արդյունավետ, եւ մենք կարող ենք ապացուցենք, որ չեն կարող լինեն արդյունավետ, որովհետեւ վերջի 20 տարի առանց Արցախի մենք ունեցել ենք այն, ինչ որ ունենք, եւ նույնիսկ ունեցել ենք պատերազմ, որը ոչ միայն
3 տարի դադարեցրել է բանակցային փուլը, այլ նաև մեր բոլոր կողմերին հետ է գցել այն մի քանի տարի առաջ, որովհետև մենք նորից պետք է վերականգնենք վստահությունը։